Δεν αλληλεγγύστε. Μερζούμε. Σταμανά να κάνουμε ποπό κουτσούντε, ναι. Άνιμος. Γερκλή. Ας τώρα, ας τα αγετάνει η βιτσάκα. Πάμε να ορμάτσε. Βόστε σταμανά δουτσάν, αν καταλουτσά. Ας σταμανά δουτσάν, βότα άλμα. Μίχου, Μαρκάτς, Κομίτς, Ισχαλουτσάν, Γιουράτσμα. Ακնάετε. Ռուսաստանական փոփոխությունների հասարակական պահանջ եւ առաջություն չկա։ Մենք անընդունելի ենք համարում բոլոր բացասական երևույթները սահմանադրության վրա բարդելը։ Բարձվում է այս երկրում կոնկրետ հանցագործությունների համար կոնկրետ մեղավորներ չկան։ Ամեն ինչի համար մեղավոր է նշանակել սահմանադրությունը։ Եթե հիշում եք 2005 թվականին նույնն էին ասում, ասում էին չէ, թե ինչ առաջընթացք ունենանք, եթե իրականացնենք այս հանրական փոփոխությունները։ Եվ ինչ ենք ունեցել? Կերտված ընտրություններ, հերթական կերտված ընտրություններ, մարտի 1-ի ոչնչացություն, արտագաղթի աճ, արտադրության աճ եւ այլն։ Եվ ո՞վ է պատասխանատու այս ամենի համար։ Դիմային իշխանությունը, որ արդեն այս վիճակին փոխում է սահմանադրությունը։ Սահմանադրություն խախտող իշխանությունը պետք է հեռացվի, ոչ թե սահմանադրություն փոխի։ Հայաստանին պետք են իրական փոփոխություններ, ոչ թե մի խումբ մարդկանց ճայերից բխող եւ հապճեպ իրականացվող սահմանադրական փոփոխություններ։ Բայց այդ փոփոխությունները չի կարող իրականացնել այն իշխանությունը, որի գործնեության հետևանքով երկիրը դատարկվում է, երկիրը հայտնվել է հավաքողմանի ճգնաժամի մեջ։ Ուզում են ձևավորել համաձայն սահմանադրության, ազատ արտադրությունների միջոցով։ Առաջին հերթին պետք է կյանքի կոչենք սահմանադրության անփոփոխ երկրորդ հոդվածը, որի համաձայն ժողովուրդը ժողովրդի իշխանությունն իրականացնում է ազատ ընտրությունների միջոցով։ Սրանից է պետք սկսել եւ ոչ ասելով մենք ոչ ենք ասում կերտիկներին, մենք ոչ ենք ասում իշխանության յուրացմանը։ Հայաստանին անհրաժեշտ է ժողովրդի կողմից ընտրված ազնիվ անկաշկանդ իշխանություն։ Սա է երկիրը այս աղետալի վիճակից դուրս բերելու նախապայմանը։ Շնորհակալություն։